Պակասը անցկացրել։ Ինչ վերաբերում է Վանին, ապա այս թիմը 11 միավորով 7-րդ տեղում է, նույնքան միավոր ունի նաև Նորավանքը, սակայն Չարենցավանը ներկայացնող թիմը 1 խաղ Նորավանքի համեմատ պակասը անցկացրել։ Խաղը մեկնարկեց եւ առաջարկում Բոյանն առաջնահացում ձեռնարկել, նրան ոչ ոք չի կարողանում կանգնեցնել, փոխանցում Ծախ Էդգար Մալաքյան, Գրգին Մկոյան եւ Հորված Գոր Մալաքյանից խաղաց դուրս վիճակում է գորբոլիստը, Գոր Մալաքյան հետ փոխանցում Դավիթ Մանոյան, դակ հասավ Տուգանային հրապարակ, այնտեղ Հովանես Նազարյանը պայքարեց, չի ավարտվել գրոհը, Գոր Մալաքյան ընթացքից զարված եւ բարձր ստացվեց։ Այն գրոհը, որի արդյունքում Արարատը 11 մետրանոցի իրավունք ստացավ, ըստ նրա հետ պայքարում եղավ կանոնների խախտում։ Հիմա Տուգանային, ով է հարվածելու, Էդգար Մալաքյանը եւ գոլ! Էդգար Մալաքյան ապշեցուցիչ հարված հիասքանչ գոլ է խփում Արարատի ֆուտբոլիստը, քիչ առաջ մոտ 1-2 րոպե։ Խոսում էի այն մասին, որ Էդգար Մալաքյանը վերջապես վերադարձել է իրեն հարազատ խաղային դիրք եւ նախորդ մրցավեճում էլ փայլեց, իսկ հիմա ինչպիսի հարված էր։ Հիասքանչ գոլ է խփում Արարատի լավագույն ֆուտբոլիստներից մեկը Էդգար Մալաքյանը, իր 5-րդ գոլն է խփում մտածիկ առաջնությունում, ահա, Անթերի հարված էր եւ Արման Մելիքսեթյանը չկարողացավ գնդակը հետ մղել։ Դիրքը հաշվի առնենք, ապա ավելի հավանական է Գոր Մալաքյանի թեկնածությունը։ Կախաբրիշվիլի հարված, գնդակ դիր վրա ընդունում Ռուդիկ Մկրտչյանը, եղավ Անթերի հարվածն էր մի փոքր բարձր ստացվել։ Խփած գոլից հետո, այստեղ մեկնարկեց արդեն երկրորդ խաղակեսը, խփած գոլից հետո Արարատը գնդակի վերահսկողությունը զիջեց մրցակցին, Վան նրա ավելի շատ դիրքային գրոհներ կազմակերպում, բայց Արարատը հուսալիորեն եւ կազմակերպված պաշտպանվում էր ու հիմա փոխանցում Տուգանային հրապարակ եւ վերջին պահին Գուտիերեսը գնդակը հեռացրեց Արարատը շատ Մելիքսեթյան եւ փոխանցում Զավեն Պատոյանին, ով է հասնելու Երմակովը, չկար խաղից դուրս վիճակ, ինչ փոխանցում էր Արման Մելիքսեթյանին, գնդակի մոտ է, կատարում է փոխանցում շատ թույլ էր, հարված բարձր, հարվածեց Տենգիս Ցիկարիձեն, 2022 թվականին պարտություն ոչ ոքի հիմա էլ հաղթանակ։ Խաղի որակը հիմա վտանգավոր է Իսահալիու եւ փորձեց գնդակը անցկացնել դարպասապայի գլխավերևով։ Արդեն այս հանդիպման վերջին իրադարձությունն է, բարեկամներ, Չարենցավանի քաղաքային ստադիոնում բոլորը հոտոնկայս են արդեն հետևում խաղի վերջնամասին, բայց ոչ, ոչ Վան այդպես էլ չկոտրեց Արարատի դիմադրությունը։ 1-0 Արարատը այսօր հաղթում է 2022-ի առաջին հաղթանակը Էդգար Թորոսյանի